Չէ, Մարգարիտա ջան։ Գեցես, հիմա տեսենք ձմեր պապն ինչ է ասի։ Շատ հրաշալի։ Իմ սիրելի թորնիկ Մարգարիտա։ Ձմեր պապը շատ ուրախ է քեզ համար։ Որովհետև դու շատ տաղանդավոր ես, շատ արտիստիկ ես, եւ այստեղ բեմարտակում քեզ զգում են, ինչպես ասում են, ձուկը ջրում։ Սիրելի փոքրիկս, շարունակիր այդ ոճով։ Եվ ձմեր պապը համոզված է, որ տարիներ հետո մեր հայոց արվեստի երկրակամարում կհայտնվի ևս մեկ փոքրիկ, բայց իսկական Աստղիկ, Աստղիկ Մարգարիտա։ Միայն փոքրիկս, ելիր աշխատասեր, շատ աշխատիր, երբեք չհպարտանաս հաջողություններով, հիշիր, որ դու շատ տաղանդավոր ես, Եվ մի փոքրիկ էլ աշխատասիրություն, եւ դու մեզ միշտ ուրախացնես քո գեղեցիկ կատարումներով։ Դե կրկին ու կրկին, շնորհավորում ենք քեզ ամանորի ու սուր ծնունդի կապակցությամբ եւ մատուցում քեզ այս նվերը։ Շնորհավորում ենք քեզ Մարգարիտա ջան եւս մեկ անգամ ախտում ամենամենալավ բաները։ Մի ժպտա, որովհետեւ դու իսկապես հրաշք ես։ Դե իսկ հիմա ձմեր պապ, գիտես, մենք փոքր